2022 թվականի հոկտեմբերի 21-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ որպես բժիշկ Տիգրան Հարությունյան ներկայացած անձը բժշկական սարքավորումներ գնելու նպատակով իրենից խաբեությամբ վերցրել է մոտ $5,000 և 20 գրամ քաշով ոսկյա ժամացույց։ Իսկ որպես Տիգրանի քույր ներկայացած Woman Maga մաս-մաս ստացել է այդ գումարը և փոխանցել տղամարդուն։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզները իրացնելով օպերատիվ տվյալները պարզեցին, որ Տիգրան Հարությունյան ներկայացած անձը այլ անուն ազգանունով 48-ամյա տղամարդ է, որը ներկայումս պատիժ է կրում քրեակատարողական հիմնարկներից մեկում։ Իսկ Մագա ներկայացած կինը Երևանի 44-ամյա բնակչուհի է նորից այլ անուն ազգանունով։ Պարզվեց, որ քրեակատարողական հիմնարկից խարդախությունը կազմակերպել էր 48-ամյա տղամարդը։ Նա պարտավորվել էր տուժող կնոջը վաճառել բժշկական սարքավորումներ, իսկ Մագա ներկայացած կնոջն էլ ասել էր, որ իր բնակարանը վաճառել է տուժող կնոջը և պետք է նրանից գումար վերցնել։ Հունվարի 10-ին քրեական հետախույզները իր բնակարանում ձերբակալեցին ու բաժին տեղափոխեցին Մագա ներկայացած կնոջը։ Բաժնում 44-ամյա կինը հայտնեց, որ գումարը և ոսկե ժամացույցը ինքն է վերցրել տուժողից և փոխանցել տղամարդու մատնանշած անձին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի հանգամանքները և բոլոր մասնակիցների ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։